Դերասանուհի Մերի Հակոբյանը տևական ժամանակ է ինչ լռություն էր պահպանում և հանդես չէր գալիս որևէ հեռուստասերիալներում։ Սակայն վերջին շրջանում դերասանուհին բավականին ակտիվ է սոցարթակում։ Նա նկարահանվում է ամեն տարի Կարնանը հեռուստասերիալում, որի նկարահանման հրապարակից մշտապես տեսանյութեր ու լուսանկարներ է հրապարակում։ Դերասանուհին այս օրերին իր հանգիստն է վայելում Եգիպտոսում, որտեղից պարբերաբար կիսվում է իր տպավորություններով ու հրապարակումներ է անում իր հանգստից։ Մերին լուսանկար էր հրապարակել եգիպտական բուրգերի մոտից, որոնցից կատարել է հետևյալ գրառումը. «Շատ էի ուզում տեսնել, շատ էի ուզում տեսնել, տանջվելով տեղ հասանք, ինչ ասես, որ չտեսանք», գրել է դերասանուհին։